Շանթեր ուստանգերությունը և HD Production-ը ներկայացնում են։ Դիմավորեք Հովհաննես Դավթյան։ Բարի երեկո, շատ սիրելի հանդիսատես, սիրելի հետևորդներ և սիրելի հեռուստադիտող, սա HD Stand-up-ն է, շատ հեռուստաընկերության եթերում և HD Production-ի YouTube-ի անարեկում, բարով եք եկել բարձր տրամադրությունը մաղթում ձեզ։ Մեր գործընկեր Սարդ խանութների ցանցը ներկայացնում է ինչպես ավանդական, այնպես էլ նորարարական լուծումներով ջերուցման կացաներ եվրոպական ամենահայտնի բրենդներից, թե բյուջետային և թե պրեմիում դասի։ Գործում է 2 տարվա երաշխիք և ապարիկ վաճառք սկսած 0% կանխավճարից։ Հրաշալի, հատկապես ջերմ ողջույններս մեր շատ սիրելի աղջիկներին և կանանց, որովհետև արդեն մեկնարկել է կանանց միամսյակը, սկսվել է միամսյակը միատ մեր կանանց ջերմ ծափահարություններ, որպես շնորհավորանք կանանց և աղջիկներին։ Ընդդի, սիրում ենք ձեզ, սիրելի կանայք, շատ ենք սիրում ձեր ջերմ, ժպիտների և գեղեցիկ դեմքերի համար, ուրախ եմ, հիմնականում զույգերով եք եկել, հա, ոնց որ, հիմա ովքեր զույգերով են եկել, կանայք մտացում են, վայ, տեսնես ինչ ասելու սա էլի մեր մասին, ողքի տղամարդուր, տենս ինչ ասելու ձեր մասին, չէ ասեմ, որ ամեն ինչ նորմալ, ցիվիլ, իսկ կան ովքեր զույգերով չեն, միայնակ աղջիկներ, կան դա ալեջով, միա ծափահարեք, խնդրում եմ, հա, քորացա ես, տեսաք ինչ սրտաճը մլիկ, ոչինչ, աղջիկներ ջան, բան չկա, բոլորիդ բախտն էլ բացվելու է, վստահեցնում եմ ձեզ, իսկ միայնակ տղաներ, ծափահարեք, միայնակ տղաներ, տղեք, մենք մեր նման, էլի, տղեք, դուք ծափ մի տվեք, ավելով միայնակ աղջիկների տեղերը ֆիքսեք, լավ, դա կատակ, իհարկե, սիրելի կանայք, ձեր մասին է հերթական մեր թողարկումը, մեր հաղորդումը, ամեն ինչ ձեր մասին, ձեզ համար, ձեր հակով կարած, եթե նկատեցիք նկարահանումն էլ մի 15-20 րոպե ուշ սկսեցինք, էդ էլ նվիրված էր ձեր ուշանալու բնավորության, սիրելի կանայք, ատե դուք ուր գնաք, 2 ժամ շուտել դու զգաք, 2 ժամ ուշ եք հասնում, հա՞, ու խեղճ տղամարդը որ հարցնում է, երբ պատրաստ կլնես, են տնից դու զգալու պահին, դուք ինչ եք ասում կանայք, հա՞, 10 րոպեից, այո, 10, դուք մենակ վերջին 10 րոպեն եք ասում, կանայք, այդ մենք արդեն պիտի կռահենք, 3 ժամ 10 րոպեից, 4 ժամ 5, այս հենց անկանխատեսելի եք դուք սիրելիներս, դրա համար ձեր մասին հաղորդում, ներկայացում, առհասարակ գրելուց, խաղալուց առաջ, ես որոշեցի մի փոքր ուսումնասիրել, տնտղել, հա, ինչ ասել է կին, տեսեք, թվում է, թե հեշտ բառա, չէ, մի վանք, կին, հետինց, վերջ, կին, ա, բայց ինչքան պայթյունավտանգ էլեմենտներ կա իր մեջ, հա, եկեք տառ առ տառ վերցանենք հերթով, կ, ին, հա, առաջին տառ, կ, կուկլա, այդ արտաքիննա, ինչին մենք տղամարդիկ առաջինն ենք ուշադրություն դարձնում, որ տղամարդը տեսնում է կնոջը, ես ներքին բան ասեմ, էլի, մեր սերի կողմից, մի անգամից մտքի մեջ ասում, արա, ես ինչ կուկլա է, եթե տղամարդը տեսավ կնոջը, չասեց, արա, ես ինչ կուկլա է, վստահեցնում եմ ձեզ, ոչ մի բան չի կարող լինել իրար մեջ, որտեվ դժվար չէ, տեսնես մի հատ կոլոտ, գեշ, չաղ, անդուր, փանթի աղջիկ, ասես, արա, ես ինչ զզվել է աղջիկա, աշկի ես հենց սրա այդ է պսակվեմ, չի լինի, հաջորդ տարը ի, ինտելեկտուալ, իմաստուն, այդ այստեղի պարունակությունն է, արտաքինից հետո մենք դրան ենք ուշադրություն դարձնում, սիրելիներս, ասեմ իմանաք, ուզում ենք, որ մեր կողքի կինը լինի խելացի, բայց մի հատ հարցնող լինի, այ խելացի, ինչի տա պետք խելացի, խելացի եղա ֆրսնելու է արա, չէ, ուրիշ բան մի մտածել, ուրիշ վատ բան իմաստներով, ես մաներ հարցրում, էլի ասենք, կյանքս 1000 դրամ կտաս մի հատ բան, նայում ես, ասենք, ուսումս չկա 1000, 5000, հա, ավելի լավ, յա, լուրջ, հեջ մտքներով էդ կանցներ, ուր 5000 կարա ավելի լավ լինի, քան 1000, ես երբեք չէի մտած, երբեք, կամ ասենք, կյանք, 100,000 դրամ կարող ատ սումը չկա է, մելի հավանը, մի հատ էջում, նյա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 յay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 
Ի, ես էլ ին, խնդրեմ, և վերջապես վերջին տարը ն, ենով մտած ես նագլի, բայղա, այս ինձ թույլ կտամ, են էլ ես գեղեցիկ տոների շրջանակներում, նրպագեղ նագլի, հա, որտև նագլին կա ու կա, բայց կա նաև նրպագեղ նագլիներ, իմիջ այլոց կա նրպագեղ նագլիներ և նագլի նրպագեղներ, փող կապակցված են, որինակ նագլի նրպագեղը հենց հասկանում է, որ ինքը նագլի նրպագեղա, մի անգամից դարնում է նրպագեղ նագլի, ասենք սովորական իրավիճակ, ընտանեկան, պատկերացրեք, ֆուտբոլի, ասենք, աշխարհի խաղերի ֆինալ, վերջին ժոպեներ, լարված, ամուսինը նստած տան, ասենց տղամարդը նայում է ֆուտբոլ, խփիալա, խփիլես գոլը, մեկ էլ եկավ նրպագեղ նագլի, դե ինքը ֆուտբոլ չի սիրում, չէ, այդ պահին որոշել է փոշիները վերցնել, դու կարաք ասեք, հենց այդ վերջին ժոպեներին ինչի փոշին ա վերցնում, երկրորդ կարծիք լինել չի կարող, իհարկե հեռուստաց ցույց, գալուսադեմը կան, մի գնդակը դառնում է երկու, բայց կապ չունի, գիտես դու ինչա կատարվում, բան, բայց ասում է չբշտեմ, կռիվ չսարքեմ, հա, ձայնով սկսում է հասկանալ ինչա կատարվում, մեկնաբանի, ձայնից ուզում է հասկանալ ինչ իրավիճակը, հենց կինը հասկանալ ձայնով բավարարվում է տղամարդը, ինչ անում, բերում է փոշեկուլը ու գնաց, այսքան նավի, հասկանում եք, միջալոց ես երեք տարերը կինը կարող ենք բացել, վերծանել նաև ըստ իրենց պատճառած վնասների առողջական, հա, կ կլինիկական մահ, ի ինֆարկտ, ն նևրոզ, բոլոր այն առողջական խնդիրները, որ տղամարդը կարող է ունենալ կնոջ հետ համատեղ ապրելու տարիների ընթացքում, բայց մեկը այս ամեն ինչը հաշվի առնելով, միևնույն է, մենք ձեզ շատ սիրում ենք, սիրելի կանայք, եկեք մի հատ էլ ջերմ ծափարենք մեր կանանց, սիրում ենք ձեզ, որովհետև բայել ում սիրենք, հո իրար չենք սիրելու, բայց մինչև սիրելը, ես ուզում եմ ասել, որ պետք է նախ ուսումնա սիրել, հիմա խոսքս նվիրված է, ուղղված է չամուսնացած տղաներին, դահլիճի և հեռուստադիտող ու հետևորդ, չամուսնացած ազապ, ոնց որ ասում են, տղերք ջան, մինչև սիրելը պետք է ուսումնա սիրել, հա, մի հատ ինչ ձևի աղջիկա, ինչ ընտանիքից է, ինչ բնավորություն ունի, ով որտև հայաբարի ասած մի կիլու կարտոլ չենք տանում, մի հատ ով է, ինչ է, օրինակ կա սենց կարծրատիպ ընդունված, որ աղջկա են լավագույն տեսակ, գերազանցիկ տեսակն է, են ճշտապահ, կարգապահ, օրինապահ, պահ, չկա տենց բան, չկա ասեմ իմանակ, ես շփվել եմ տարիներ առաջ այդպիսի մի աղջկա, այդ մի ընկերուհի ունեի տենց այդ ռամկաների մեջ ամեն ինչ օրենքները, յոթին պետք է զարթնել, յոթանցինք միրգ պետք է, հետո միս հետո վարժանքներ անի, հետո անդատ նկատողություն էր, ամտենց չեն քայլում, հետ ոնց ես քայլում, հետ ոնց ես խոսում, հետ ոնց ես ուտում, ոնց ես ծիծաղում, մարդիկ ես որս ես լարվատ չէ, չգիտեր ոնց ապրեր իր գործը, որ կեզ թիմա մի բան սխալան ես կաղա բալերիցը թանի հանկարդա, չնկատեց կարմիր լուսի տակով անցա, ասի կարմիրի տակով անցա, դու չի կրիող պետ է հելու, չի կարսում, չի կարսում, պատահեց պրծավ, հենց հասկացավ կարմիրի տակով անցա, գիտեք ինչ եղա, նույն կարմիրի երանգից դարավ դեմքը, ես պետի գնամ պետ ավտոտեսուչներին, մի թեթև իչ ասեցի ապակին, որ հասկանամ ինչ ասում, ասմ էր, դու գանեք ինձ, ոստիկան, դու գանեք, այաղ չի ճանո, գերմանական կինո չի հարանք, դու գանեք ինձ, ոստիկան, նա էլ ապշել է ասում, հարգելի քաղաքացուհի, գնացեք, կգա ձեզ էդ դու գանք, ասեց, բա որ չգա, որասի հորս օրև կգա, խպնված, անա խայտարակար են, դենի մի գնում, ուզում է մի հատ 5000 դրամ տա հետ, մինցուն ասեմ, ակտ գրի թեթևան է ասիրտը տանեմ դու, հասկանում եք, ուզում ասեմ, այ սա էլ մի բան չէ, ճշտապահ կարգապահ տեսակը, բայց որպես ազնվություն, ազնվորեն, ազնիվ լինելու համար, պիտի ասեմ, որ նաև շատ կիրտ աղջիկ էր, հետը ընդհանուր խոսալու թեմա կար, հա, գրքեր էր կարդացել, գրանտներ էր կերել, ահագին բան էր արած, են անուղեղ սիրամարգների նման չէր, է, ավարտենց,
գիտեք, չէ՞, հիմա որ լիքը կան են, տենց տարին 12 ամիս, որ մենակ արտաքինի մասին են, է մտածում, հարթիչները սպոկվել ա, գնամ լիցք անեմ, պրոշները սիչել ա, գնամ ներս անեմ, տիտիկները ստուլացել ա, գնամ դաբավիտ անեմ, տեսեմ, որ ձիետաներ են պահում է անիմաստ, հանդիպել եք տենց անիմաստ ձիետապահող աղջիքների, ասենք խնձորի դիետա է անում ինք, 240 գրամ չաղացել եմ, լսի խնձորի դիետա, վերցնում է մի հատ խնձորը, կլպում է, առաջին 10 օրը մենակ կլեպն է ուտում, երկրորդ 10 օրը նոր անցնում է բուն խնձորի, կամ ասենք կես բաժակ մածուն, 15 րոպեից կես լիտր ջուր, հետո մի փոքր վարունգ ու սամիթ, բայց որ ասես արես ակրոշկեր խմիմ հետ, վայ չէ, չէ, դիետայի վրա եմ, նույն բանը չի, արտաքինի ամեն դետալին հետևում են, ամեն դետալն էլ թիվ, կյանքս 20,000 դրամ կտաս, եղունգներս սարքեն, 20,000 դրամ տալիս հատեն, գրում սարքում, երկորից կյանքի չմես, որ երկոր առաջ 20,000 տվիր, արը հավունշ չի հիշում, ասեմ ավելին, աղջիքներ ջան, տղաները երբեք չեն մորանում անիմաստ բաների վրա ծախսած փողերը, կյանք գույնը դուրս չի գալի, կարող է 20,000 էլ տաս, գնամ տոնըս փոխեմ, արա իմ որ տոնըդ փոխի, այո աղջիկ ջան, գժվա, իրա եղունգ չին հասկանում է իրան, այդ է հետաքրքիր, ասում է, հա, ճիշտ եք ասում, այդ երանգը կարա հոգնացնի, դու կլնեք չեք հասկանա, 20 րոպեում 20,000 փող առնում, մի խոսքով ինչ եմ ուզում ասես, ելի աղջիկներս, ելի կանայք, ձեր խնամքը շատ բարդ է, շատ դժվար, շատ թանկ, շատ խուճուճ, մերը արագ, հեշտ, որակով, էժան, հա, տղերք, տղամարդիկ, համաձայնեք թե չէ, ամեզ դժը ոչ մի բան պետ չէ անել, որ պատկերացեք կին տղամարդ ամուսիններով մտնում են գեղեցկության սրահ, նա գնում է իրանց բաժանմունք, նա իրանց, 15 րոպեից տղամարդս դուս է գալի կուկլիկ, որ մասերը կդրած, լվացած, ֆեննած, այն որ տես զրոյով վերցած կանտոր, վերցրած չէ, վերցած, նա տերմինկա կնդած, ինս է գալի այվ ջոգում ես հտես, էլ դրանից ավել բան պեջի երջանի կլնելու համարին, զգում ես հենց նոր վիզը տակ-տակ ֆենել են, ու ինքը ուրախ, դերբիլի ժպիտով էլ նմա 15 րոպեից, ու մնացած 3 ժամ 15 րոպեն, սալոնի դեմի ուրեն ու տակի ուրնի մոտ, ծխելով սպասում ա մինչև կինը, ստրիշկա, պրիչոսկա, մակիաժ, տատուաժ, ռոլինգ, պիլինգ, գրավիրովկա, միլիրովկա, տանիրովկա, պրծնում ա սիգարետը ես թողու, գնում մի պաչկայլ ա սիգարետը, կինը հետ պահին մտացում ա եկել եմ, մի հատ էլ չմտնեմ Սալիարի. Մեր գործընկեր Սարդ խանութների ցանցը ներկայացնում է ինչպես ավանդական, այնպես էլ նորարարական լուծումներով ջերուցման կացաներ եվրոպական ամենահայտնի բրենդներից, թե բյուջետային և թե պրեմիում դասի, գործում է 2 տարվա երաշխիք և ապառիկ վաճառք սկսած 0% կանխավճարից։